երկու խոսք ասեմ, թե դուք հասկանում եք ինչով եմ ես շրջապատված։ Արոս Գասպարյան, աջա, թույլ տվեք մի փոքր հետաձգել ձեր երկու խոսքը։ Գնամ, չէ, մի գնացեք, ընդհակառակը մնացեք բեմում։ Ես մեծ սիրով բեմ եմ հրավիրում Հայաստանի Հանրապետության մշակույթի փոխնախարար պարոն Մերսես Տեր Վարդանյանը։ Սիրելի բարեկամներ, ինձ համար մեծ պատիվ է պարոն Գասպարյանի 70-ամյակի առիթով շնորհավորելը մշակույթի նախարարության անունից և երևի թե քննադատականի իմաստով այնպիսի բազմատեսակ, բազմապիսի և բազմագույն շնորհավորանքներ տեսանք այսօր, որ ես բացարձակ օրիգինալ լինելու ձգտում էլ չեմ ունենա։ Պարզապես ասեմ, որ այն քննադատականները, որ ստացվում են միջավայրում, արվեստի միջավայրում և դրանք ամենակարևորն են, հանդիսատեսի քննադատականը և պարոն Գասպարյան ձեզ համար բնականաբար շատ մեծ նշանակություն ունի ձեր կրթած սերունդների գնահատական, որովհետև դրանով դուք ձեր բեկորներն եք յուրօրինակ ձևով սփռել այսօր ամբողջ Հայաստանում, և սա երեք թե երևույթ վաստակ պիտի համարել մեր կողմից ամենագնահատելի վաստակներից մեկը։ Սրա կողքին կան խորհրդանշական երևույթներ, պարգևներ, որոնք վերահաստատելու են գալիս այն գնահատականը, որ դուք ունենում եք ձեր ողջ գործունեության ընթացքում, և այսօր ես պատիվ ունեմ այդպիսի մի պարգև ձեզ հանձնելու։ Մշակույթի նախարարի հրամանով հայտ հատերարվեստի զարգացման գործում ունեցած նշանակալի ավանդի, ինչպես նաև ծննդյան 70-ամյակի կապակցությամբ, Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ, ռեժիսոր, պրոֆեսոր Ռաչա Գասպարյանը պարգևատրվում է Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարության բարձրագույն պարգևով, որը ոսկե մեդալն է։ Տարբեր տեղեր էին գնացել, մի օր ասեցի Սոսարտը, չես ծզվել, ես կամ հոբելան ես անցկացնում, չէ ասմ, Սոսի կլուբիտ կտեղ ուխվալ են, ասեցի բայցոյ մարդույ, մարդիկա որ կեղծել են ասում, չէ, դետ շնորավորանքը իսրտե չեն ասում, ինչի որ զատո խվալ են, այսօր են ջեմ խոսքեր, որ ես լսեցի, հասկացա, ինչ նկատ ուներ, Սոս Սարգսյանը, я тоже люблю, когда меня хвалят. Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել իմ ծնողների, իմ ընտանիքին, որոնք երբեք խոչընդոտ չեն եղել, որ ես դառնամ այն, ինչ որ դառել եմ, սիրեմ այն, ինչ որ սիրում եմ, պաշտել այն, ինչ որ պաշտել։ Ես շնորհակալություն եմ հայտնում իմ ընկերներին, որոնք այսօրվա երեկոն իրանք են կազմակերպել, դա Երվանդ Ղազանչյանն է, դա Վահե Շահվերդյանն է, դա մյուս Ղազանչյանն է, Ակոբ, և
այսօր իրար լավ, բարի, խելացի խոսքեր ասենք։ Շնորհակալություն բոլորից, ով եկել։